Արչոտ համայնքում մարդկանց շարժն այնքան էլ շատ չէ, աշխատանքով են զբաղված։ Գյուղատնտեսական աշխատանքների թեժ ընթացքն է։ Գյուղի կենտրոնում գտնվող խանութի աշխատակիցը վստահեցնում է, որ պահպանում են պարետի որոշումը, կրում են դիմակ ու ունեն ախտահանման բոլոր միջոցները։ Պարտադիր են դիմակով գալ, առանց դիմակի ընդհանրապես թույլ չենք տալիս մտնեն ներս, որտեղ պահպանում են կանոնները, որ պարետը չգա նորից փակի մեզ։ Հա, փակելը ընդամենը երկու թուղթ չի եղել փակցված դրանը։ Ամեն ինչը չի եղել պարետի որոշումը ինչպես պահպանել կանոնները, և որ 10-ից 12-ը թոշակառուներին ենք սպասարկում, բայց մնացած ամեն ինչը նորմալ ա եղել, և աղբամանով, և ալկոգելերի պարունակությամբ, և սպիրտային, և բոլոր պահպանում ենք, բայց որոշեց, որ փակի։ Մենք էլ բնականաբար ենթարկվեցինք։ Ասում է, ոչ մի բան չի փոխվել, ամենքն իրենց գործով են, իսկ սուրճի բաժակի մասին մտածելու ժամանակ չունեն։ Երևի ոչ մի բան։ Իրանք նույն իրանց հունով աշխատում են, զբաղվում են հողագործությամբ, բանջարային իրանց տնտեսությամբ, պահպանելով տրանսպորտից օգտվում են, գնում են քաղաք գալի, իրանց առևտուրն անում են, հետ են գալիս։ Շատ չեն հավաքվում, երևի մի 20 հոգի, որտեղ ոչ մեկը ոչ մեկի չեն նեղանում, եթե հանկարծ չեն գնում ցավակցելու հատկապես։ Տենց չունենք, տենց մեծ միջոցառում արած չունենք գյուղում, պահպանում ենք բոլոր կանոնները։ Երևակա այստեղ ժամանակ չունեն ժողովրդը, որտեղ բոլորը իրանց գործերով են առօրյա զբաղված։ Կարող է ընթացքը մի 3-4 հոգի հավաքվեն հարևաններով կամ հարազատով, բայց այտենց մասայական չկա մեզ մոտ սուրճի բաժակ։ Արջուտեցիներն էլ նույնն են ասում, տանից դուրս չեն գալիս, իսկ խնջույքի ու ուրախության մասին չեն էլ մտածում։ Այո, պախում ենք, 60-ից բարձր ենք, դուրս չեմ գալի աղջիկ ջան համարյա, մենակ էն անհրաժեշտ դեպքում դուրս ենք գալի, տեսնում եմ դիմակներով եմ անգալի, ոչ հարսանիք ենք գնում, ոչ ծնունդ, ոչ գնում, տանը նստած ենք, սկամ տեղը։ Մենք որ քաղաք դուրս են գալիս կամ գյուղ դուրս են գալիս դիմակ գրում ենք, հա, երևի չէ, գործերով զբաղված ենք։ Մի մասն էլ նշում է, որ աշխատող մարդու համար ոչ մի վիրուս չկա, իսկ դիմակն էլ կրում են միայն չտուգանվելու համար։ Լուչի չեմ նիկակնա, շատ բաղաց ջան, տանջում ապրում ենք, ինչ աշխատող մարդու համար, ինչ կորոնավիրուս, ինչի մասին ա խոսքը, հա, կովել ենք, կթենք, թրիկն հոտն զարգա դեմքներից, ըսկի մեզ կորոնավիրուսն է չխանգարա, հա, առանց բուզյան, բայց քաղաք իշտելուց այդ դիմակը դնում ենք, հա, զուտակ գրելու խաթեր։ Այդուհանդերձ Արչոտում վստահ են, որ կորոնավիրուսով պայմանավորված կյանքը փոխվել է ու նախկին կյանքին վերադառնալու համար այսօր ավելի քան զգույշ են լինելու։ Մալվինա Գևորգյան, Մհեր Թադևոսյան, Մարաց Սիրունյան, Թղթապանակ։